Տրանսպորտի վարչությանը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի Մետրոպոլիտեն ընկերությանը զեկուցել Երևանի Մետրոպոլիտենի համակարգի տեխնիկական սպասարկման համար անհրաժեշտ նոր փայտակոճերի ձեռքբերման մրցույթի մասին։ Մրցույթները հայտարարված է, պարոն Սարգսյան։ Պարոն Ավետիսյան, նոր մի հատ պրոստը բան չեմ կարող հասկանալ։ Մի մասի, պարոն Սարգսյան, որ այս պահին դրա անհրաժեշտությունը չկա, ուղղակի որ դուք ասեք Դուք ասեցիք անհրաժեշտությունը չկա, դուք ասել եք անհրաժեշտությունը չկա, ես ասել եմ փայտակոճի մրցույթ դրեք։ Այս ասեցի, ես պահին մեր պահեստը ապահովված է փայտակոճերով, երկու բրիգադով ես հարցրեցի նաև ժամկետը, թե ինչ ժամկետում եք դնում, դուք այդ ժամկետի հաշվարկով ստացվում է, որ դուք հունիսին չեք ունենալու էլ փայտակոճ, դրա համար ասեցի ինչքան ունեք, ասեցի կեսքան, ասեցի դրեք մրցույթ։ Լավ է, օնլայնն է, կարաք հետ տաք նայեք ինչ ենք խոսած, պարոն Ավետիսյան, ես լավ հիշում եմ ինչ ենք արել։ Ստացվում է, ես ինչի հարցրեցի, ինչի է 22, դա մեր ստացվում է, ամիսը լավագույն դեպքում 88 հատ ենք փոխելու, ունեք, հիմա դրա մրցույթի դնելու կարիքը որն է։ Ու ասեմ, այդ համակարգիչները, որ ես ասում եի, իմ պատկերացումով ես սխալ բան չեմ տեսել, պրոստը համակարգիչների մրցույթն է կադրված, ոնց որ, ու նախաշվային արժեքն է 100 000 դրամ, էլի 100 000 դրամով չգիտեմ ինչ եք ձեռք բերելու, որ ասեցիք չէ, չկադրած, կայացել է։ Կայացել են, զեկուցել են, որ կայացել են։ Չգիտեմ ձեզ ինչ են զեկուցել, օնլայն հարթակ կա, գնումների, հա, որտեղ որ արտացոլվում է, ես ընդ պարբերաբար տենց տարբեր ինչ որ գնումներ, որ տեղադրված է, պարբերաբար այն, որոնք որ ես եմ հանձնարարը, բացում նայում եմ մի հատ էլ էլի, տենամ այդ դրածը, թե դրա չի։ Ունտեղ իմ աչքով վերևացել է համակարգիչ։ Հիմա եթե կայացել է, դրա անհրաժեշտությունը կա, ևս էլի համակարգիչներ ձեռք բերելու, այդ ուրիշ հարց է, բայց ինձ այնտեղ ավելի շատ նախահաշվային արժեքը 100 000 դրամ, էլի 100 000 դրամով ի՞նչ պետք է ձեռք բերեք, չգիտեմ, ի՞նչ համակարգիչ։ Ու այդ սերվերի արժեքն էլ է իմ համար մի քիչ անհասկանալի։ Մասնագետը ինչը որ ներկայացրել է գրությամբ, մենք հիմք ենք ընդունել մասնագետը, որը որ ուղարկված եղել քաղաքապետանի կողմից։ Չէ, հասկացա, ինձ արժեք, նորից եմ ասում, ես դուք տեխնիկական պարամետրերին եք անդառնում, ես տեխնիկական պարամետրերին չանդարձա, ես անդարձա արժեքին, հա, այդ տեխնիկական պարամետրերով արժեք, դա մեր ակնկալում եմ, որ ինձ դուք մինիմում մի 4 հատ, 5 հատ կամ 6 հատ հարցում կուղարկեք, դա մեր այդ համակարգ-սերվերներ ապահող կազմակերպությունները Երևանում, Հայաստանում շատ են, էլի, ու հասկանեք, ոնց այդ նախաշվային արժեքը ստացվել, էլի։ Ներ պատասխանատու ստորաբաժանումը, որ աշխատել է կոնկրետ այդ Պարոն Ավետիսյան, հիմա ուզում եք ես ձեր գործը անեմ, ես չեմ ուզում ձեր գործը անեմ, ես ձեզ տեղեկատվություն եմ տալիս, վերջնական արդյունքը տվեք։ Այսինքն ստացվում է հիմա փայտակոճղերը, հիմա ինչ ենք անում։ 15-6-ով է դրված, եթե ընթացքում ես անհրաժեշտություն չլինի գումար չդնենք, այդ ապրանքը ձեր չենք։ Հասկանալի է, պարոն Ավետիսյան, բայց այստեղ հարցը ոչ թե փայտակոճերի դնելու բանն է, այլ հասկացվածությունն է, էլի, այսինքն ճիշտ տեղեկատվությունը ինձ տալն է։ Ձեր բոլորի տված տեղեկատվության հիման վրա ես ինչ-որ մի վարկյանի որոշում եմ կայացնում, ինչ-որ բան եմ անում, դա կլինի կառավարությունում, դա կլինի այլ ստորաբաժանման հետ, դա կլինի բյուջեի հետ, դա կլինի, ու ստացվում է այդ տված տեղեկատվությունը ես սխալ կարամ զեկուցեմ ինչ-որ մեկին, ես ես խնդրում եմ, պահանջում եմ, մի հատ հետ տվեք անցած գործակարգավորական, չեմ հիշում, երբ եմ փայտակոճղերը ասել, էլի, ու լսեք ինչ եմ հարցրել, այսինքն պրոստը զուտ հանրաշվում հաշվել եմ, էլի, 22 փայտակոճ, չգիտեմ, 4 շաբաթ, հա, 2 ամիս անցել է, մնացել է 10, ինչքան ունենք, բան պրիմիտիվ բան է, էլի, բանաձև է, դրա անհրաժեշտությունը չկա փաստորեն։ Դա մեր ես հիշում եի, որ դժվար էր ես փոխելը, նույնիսկ մենք տարածքային կառավարման փոխնախարարի հետ հիշում եք, ասում ենք, որ հարավկովկասյան երկաթուղին ինչ-որ հատուկ սարք ունի, կարանք այդ սարքը մտցնենք, որ ինքը ավելի արագ փոխի, դա մեր եթե չեմ, բա ուզում եմ ասեմ, դրանով զբաղվել ենք, չափերը չի լինում բան, ես հիշում եմ, որ դանդաղ է տեղի ունենում, ու որ ասի 300, ինձ այսօր հետաքրքրեց, թե տեմպը ինչքան է, էլի, իսկ այդ շաբաթը 22-ը շպալ ենք փոխում։ Հաշվի առնելով, որ երկու բրիգադա ավելացնենք 3-4-րդ, այդ քննարկումը մենք նաև ունեցել ենք, միգուցե թիվը էլ ավելի ավելի։ Չէ, միգուցե չէ, դուք պետք է ասեք, ես չեմ կարող։ Անհրաժեշտությունը հաստատ կա, եւ ռելսերի փոխարինման, եւ շպալի։ Պարոն Ավետիսյան, հիմա ինձ այն սպասում եք, որ ես ասեմ, դուք եք տնօրենը, կազմակերպեք, ժողովուրդ ջան, կազմակերպեք, փոխեք, արեք, ես չեմ կարող շպալի հարցով էլ գամ շպալի հարցով զբաղվեմ,
Այո, ժամանակին շպալի հարցով եմ զբաղվել, բոլտի հարցով եմ զբաղվել, բայց հիմա ժամանակը չունեմ դրա, պարոն Ավետիսյան։ Դուք Մետրոպոլիտենի տնօրենն եք, դուք պետք է իրականացնեք այդ աշխատանքները։ Ու ինչ ճիշտ է կատվություն տամ բոլորը։ Այդ առաջի գործակարգավարականն իրար հետ պայմանավորվել են։ Եթե չգիտեք, ասում եք չգիտեք, եթե գիտեք, ուրեմն ճիշտն եք, ճիշտ է կատվություն եք տալի։ Դամար 1000 տեղ ես 1000-ը որոշում եմ կասնում, որ այդ վարկյանի ոչ մեկը չկա կամ բան։